Vorbize samarda kichi pivitsa chitva. Asikan ayn golza inchi hamar gnatsel en mer paytsaragun tagamartik ayn golza der avartats che. Yev yete men khosenk vtangvats linelu kam chvtangvats, yes aveli petke shat khosem anvtangutyan masin. Mer anvtangutyuna gakhvats e eli ayn tagamartkantsits. Այդ հազարից մեկին, որը պետք ժամանակ նա նորից կանգնելու է, դա կարևորագույն ինձ համար դրվագ է, որովհետև շատ անգամ, երբ որ ես նայում եմ ցուցակներով, հետո ինչքան շատ մարդ կա, որոնք չորսը քանշան են ստացել եւ այլն, կոմանդոսի հետ այսպես բարձակս է, ես շատ լավ հարաբերությունների մեջ եմ, ամեն անգամ կոմանդոս ասում է, բայց այս քանը որ կա ես, որտեղ է, իրականում իրոք քիչ է իրան, բայց դա հերիքեց, որ մենք կարողանանք այսօր թող կխրուն, բայց խաղաղության ժամանակ կարողանանք հիշատ